É mãe tia que era assim. Então tá bom, tá sua mãe. Я стану водопадом, падением с высоты. Это канерика. Это канер? Айо. Это канерка. Шот корт ерка. Որ երկերն ես սիրում։ Օրինակ, հավաքման ֆորմատը փոխում ենք ես անդառնում։ Դուսեվոք մազով անցնում ես նազով, ինչ կապույտ են աչքերդ, կանաչ են։ Եթե նորմալ չի, երբ մարդ կարան երկի պարի, ուրեմն օքեյ, խնդիր չկա։ Հայերին չի սազում էլի։ Վերջի վերջո գտեք մի բան, որ հայերին սազումա, դա անենք։ Ես ու գիտես, որ ծորակ գոյություն ունի, որ միանգամից արդեն գազավորված ջուրա տալիս։ Այո։ Մենք կարող ենք սկսել։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ես Սուսաննան եմ եւ այսօր իմ հյուրը դերասանուհի գեղեցկուհի Էմմա Սապունջյանն է։ Ողջույն Էմմա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, դու։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինչպես է տրամադրությունը, ո՞նց է սկսել օրը, ի՞նչ պլանավորած գործեր ունես, որ դեռ պետք է անես այսօր։ Օրը սկսել է շատ լավ, պլանավորած գործեր դեռ կարծես թե չունեմ։ Դու քեզ հումորը մարդ համարում ես։ Հա, հումորը հասկանում եմ շատ լավ, բայց չգիտեմ մոտս լավ է ստացվում անել հումոր թե չէ, բայց սիրում եմ հումորով մարդկանց, հումորային նախագծեր, հաղորդումներ եւ այլն։ Այ քո շրջապատում պետք է մարդիկ անպայման հումորով լինեմ, որ հետո կարողանաս լեզու գտնել, թե ոչ։ Ցանկալի է, հա, ու հենց այդպեսի շրջապատել ունեմ։ Մի քիչ դժվար է շատ լուրջ մարդկանց հետ առնչություն ունենալ անընդհատ։ Մարդիկ ովքեր շատ են ծիծաղում, ովքեր շատ են հումոր անում, դեց կողքից ուրիշ տպավորություն է հա ստեղծում։ Դու այդ քննադատություններին ինչպես ես նայում։ Հիմնականում տրամադրությունից է կախված, բայց 90% դեպքերում ասում եմ, օքեյ, քննադատեք։ Այսինքն մեկնաբանություններին դու առհասարակ այդպես մարտերի ես։ Ահա, հիմնականում հիմա եմ փորձում։ Նախկինում շատ ծանր էի տանում, որ ամեն գրած մեկնաբանությանը շատ ուշադրություն էի դարձնում։ Ինչի՞ սենց գրեցին, որ գրեցին, ուրեմն տենց է, իսկ հիմա օքեյ։ Բայց պատասխանում ես մեկնաբանություններին։ Էլի տրամադրությունից է կախված։ Եթե ունեմ լավ տրամադրություն, պատասխանում եմ, story եմ նույնիսկ մեկ-մեկ գցում։ Ու հիմնականում story գցելուց հետո այդ նույն մարդը հայտնվում է ու գրում է. «Ահա, իմ աչքում կներեք, ճիշտ ասած հեռախոսս իմ մոտ չէ, երեխու ձեռն էր» ու բոլորին իրանց մոտ չլինում, երեխու ձեռն է լինում։ Հետաքրքիր է, երեխեք ինչեր են գրում։ Հա, իրականում, հա, իսկականից։ Հետաքրքիր է, ի՞նչ մեկնաբանություն ես կարդացել քո մասին, որ քեզ համար էլա զարմանալի եղել։ Դե ո՞նց էս բան է այդ ընկյանքը։ Ой, մի հատ բան եմ կա։ Ո՞նց էդ բոբշե ասելու չի։ Պատպեկտավորում է։ Ահա, շատ ոտ բան էին գրել։ Այսինքն հարցում էի կազմակերպել, գրեք բամբասանքի մասին, որը դուք լսել եք ու գրել էին, բայց կարող եմ պատմություն պատմել, ինձ թվում է ատեղից ա եկել այդ ամեն ինչը։ Ուրեմն 2020 թվականին բավականին շատ կիլոգրամներով նիհարեցի ու անընդհատ ինձ ասում են ինչ-որ խնդիր ունես, գնա ստուգվի, տես ինչն է խնդիրը, որ նիհարել ես, գնում եմ հիվանդանոց, ասում են, որ պետք է արյան անալիզ վերցնեն ինձանից։ Կանգնած տեսնում եմ, օքեյ, հերթա, իմ համար հանգիստ սպասում եմ, մինչև իմ հերթը հասնի, գալիս է, չգիտեմ, բժշկուհի էր, ով էր աշխատանքում, թե։ Մի խոսքով կանգնած եմ, ինքս էնց անցնում է, հետ է գալիս։ Վայ, բարև ձեզ։ Դուք են դերասանուհին եք, Էմման եք, ես ձեզ գիտեք, ոնց եմ սիրում բոլոր ձեր ֆիլմերը նայում, ասում եմ, հա, շնորհակալություն։ Բա ի՞նչ եք անում ստեղ, ի՞նչ եք եկի, ասում արյան անալիզ պետք է անեմ։ Դու սպասի, ես էս ասա կազմակերպեմ։ Էս հերթի մեջ ո՞չ է սպասել։ Ասում չէ, նորմալ է, ես կսպասեմ։ Չէ, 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 սպասի։ Գնում է, մի ռոպե հետո հետ է գալի, ամբողջ հիվանդանոցի միջանցքով գոռում է. «Հղիներ կան հերթում, հղիներ կան» ու ինձ հրելով տանում է. «Էս աղջկանից բացի ուրիշ հղի կա»։ Ու այդ ամբողջ հերթի միջով ինքը ինձ բրդում հասցնում է մինչև այդ սենյակ, ես այսպես գլուխս կախած, որ հանկարծ ոչ մեկը չճանաչի։ Կանգնում եմ դրան ու պատի արանքս, այսպես իհարկե ես չեմ մտնում, սպասում եմ, բոլորը գնում են, ես վերջինն եմ մտնում, նստում եմ, արուն վերցնող այդ կինը ասում է, քո համար էին ասում, որ հղի ես, ասում եմ, հասում եմ, հղի չես, ասում եմ, չէ, վերցրեք, գնամ, դու խնդրում եմ։ Ես իդեպ մեկնաբանություն շատ եմ հանդիպում, որ հենց քաշի հետ կապված ինչ-որ հարցեր են տալիս։ Հա, հիմնականում գրում են ոնց եք նիհարել, ինչ որ կապսուլաներով եք նիհարել, ես ձեր խորուրդ տվեք, արժի թե չէ, ասում ես չեմ ուզեցել նիհարել, ես ուղղակի շոկոլադ ու հաց չեմ կերել, դրա հետևանքով եմ նիհարել, բայց հիմա արդեն ավելացնում եմ քաշս, վերջապես։ Շատ ժամանակ, երբ որ մեկնաբանությունները ուսումնասիրում էի, տեսնեի
ինչ է կատարվում մեկնաբանության դաշտում, շատ օրինակ քո կերպարներին են, հա, ինչ որ մեկնաբանություններ գրում։ Այսինքն մարդիկ կերպարից դուրս ոնց որ մի փոքր չեն հասկանում, հա, ու մենք մեզ մոտ կա, ես շատ բավականին երկար ժամանակ ուսումնասիրում էի, երբ որ նայում ես ռուսական սերիալներ, հերոստադիտողը այնքան գրագետ է մեկնաբանում ամեն ինչ, գրում է, այս դերասանին շատ հավանում եմ, բայց կերպարը տանել չեմ կարողանում, բացատրում է ինչի։ Մեզ մոտ չկա մարդ ու կերպար հասկացողություն, մեր մոտ կա մի հոգի, դու խաղացիր բացասական կերպար, վսյո, դու վատն ես։ Դե հա, տոմային տանել չեմ կարող։ Հա, ու չեն հասկանում, որ տոման իրականում էմանը, ով եկել աշխատանքի, իր աշխատանքը կատարում, գնում է տուն, էլի դառնում է էմա։ Այս շատ անեցքներ են, հա, գրում նման դեպքերում։ Վայ, տոմա, ես ոսես շատանա գնում։ Հետաքրքիր, դու ինչպես ես արձագանքում այդ ամեն ինչին։ Հիմա արդեն նորմալ, գրեք, ինչ ուզում եք, գրեք։ Comment story. Դու գազավորված ջուր սիրում ես։ Այո, ծերության նշաններից մեկը։ Դե ծերություն, բայց ես փոքր տարիքից սիրում եմ։ Ես ինչ հիշում եմ ինձ, ես գազավորված ջուր եմ սիրում։ Ես երևի 2 տարի այն սկսել եմ օգտագործել։ Ու սիրում եմ։ Ես ու գիտես, որ ծորակ գոյություն ունի, որ միանգամից արդեն գազավորված ջուր է տալիս։ Այո։ Դավիթան Հաղթինի հասցեում Գրոհեի մասնագիտացված խանութ-սրահում ծորակ կա, որ միանգամից գազավորված ջուր է տալիս, նույնիսկ կարողանում ես ընտրել թույլ գազավորված ես ուզում թե ոչ։ Եթե հետաքրքրում է, կարող ես այցելել, փորձել, ձեռք բերել, որովհետև ոչ միայն օֆիսային տարածքների համար է հարմար, այլ նաև տան համար։ Խմեցինք։ Գրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Պատրաստ ես պատասխանել մեկնաբանություններին։ Այո, բայց հանուն արդարություն պետք է ասեմ, որ բավականին բարդ էր հետաքրքիր մեկնաբանություն գտնելը, որովհետև քեզ շատ են սիրում։ Հասարակության մեծ մասը պարզում է քեզ ավելի շատ սիրում են քան քննադատում։ Այո։ Հիմա վերցնում ենք հեռախոսները։ Comment story. Լավերից սկսենք, առոգանությամբ կարդանք։ Կուզեմ ասեմ, շատ լավ, Նեսեմա ջան, բայց սխալ չհասկանաս, լավ, սենց ասեմ, սուպեր։ Շարունակեք նույն տեմպերով, հաճելի, շնորհակալություն։ Մարդիկ մինիմում կույր պիտի լինեն, որ այս հրաշք նկարին կամ ձեր նման լավ մարդուն վատ մեկնաբանություն գրեն։ Բա, խելացի մարդիկ տարբերվում են միանգամից։ Սիրտս տեղիցս հանիր։ Անկեղծ եմ ասում, ես ոչ մի բան չեմ հանել, ոչ մի տեղից։ Իմաստը, ինչի է իրանց թվում, որ ինչ անում ես հաճելի է նայվում։ Մի տեսակ արդեն նորմալ չի եղ ես ամեն ինչը, ես ամեն անեմ։ Ես երևի ծիծաղալի, որ գրել են ընդամենը մի վիդեոյի տակ, որտեղ ես երգում ու պարում եմ։ Այդ իրանց համար եթե նորմալ չի, երբ մարդ կարա երգի պարի, ուրեմն օքեյ, խնդիր չկա։ Հայերին չի սազում, էլի։ Դե ինչքան կարելի է, ինչ արեցինք, ասիք հայերին չի սազում, վերջի վերջով գտեք մի բան, որ հայերին սազում է, դա անենք։ Նույն ագրեսիվ տրամադրությամբ գնում ենք առաջ։ Պորտդ փագի, եվրոպացի ես, հայ քրիստոնյա ես։ Գրված է Եգիպտոսից նկարի տակ, ցանկանում եմ հենց վաղը մեկնեք Եգիպտոս ու 40 աստիճան արևի տակ փորը փակ կանգնեք։ Ամենաշատը սա եմ սիրում։ Ինքան լավն ես, ինչ խոր քաբաբ եղնես։ Error 404 անցանք։ Համարեք, որ սրտի կեցի ձեր կոմենտը։ Վայ, վայ, վայ։ Ես դա շատ-շատ եմ հավանել իրականում։ Ինձ թվում ամեն դեպքում հետևորդը քո քաբաբ շատ է սիրում։ Այո, ինձ էլ այնպես թվում։ Պատկերացնում ես, բայց ինչքան շատ է սիրում, որ քեզ քաբաբի հետ է։ Ինչև է։ Բայց դու ինչ կյանք ես։ Դե, հա, բան չեմ կարած։ Միշտ մտածել եմ, ես աղջիկը մի տեսակ ավելի լուրջ է, խելացի, ափսոս, Իրան էլ տարավ ես անիմաստ վիդեոները։ Կներեք, որ հիաստատեցրի ձեզ, էլ չի կրկնվի։ Ուզում հասկանամ, ինչ վիդեոներ ես դու անում։ Էլի են պարելու վիդեոյի տակ։ Դե չի կարելի։ Կոմենտ կա, այդ պարելու վիդեոյի տակ կարելի է գտնել։ Քանի տարեկան եք, մեծ եք շատ Երևում։ Հա, առաջին մարդն է, որ տենց բանը ասում, 27, եթե հետաքրքիր է։
Եթե չգիտեք տարիքս, քանի տարեկանից է մեծ երեխան։ Օրինակ, պետք է իմանա, չէ՞, որ 27 տարեկանից, այստեղ 27 տարեկանից մեծ է սերը, ոչ չէ, մեծ է սերը։ Դեր կոմենտ գրողների համար կարևոր չի, շատ մեծ է սերը, դա է վերջին։ Սրանից կան նորմալ կոմենտներ կգրեք, որ այս մարդը կարդալու բան ունենա։ Եվ վերջինը, իմ համար ամենագեղեցիկ դերասանուհին Հայաստանում։ Մերսի։ Էմա, շնորհակալություն այսօր այստեղ գտնվելու համար։ Հուսով եմ հավանեցիր, դրական դիցքեր փոխանցեցիր քեզ մի փոքր, մեծ սիրով ու ես եմ շնորհակալ հրավերի համար։ Իսկ իմ այսօրվա գեղեցիկ լուքի համար շնորհակալություն եմ հայտնում Տաշիր Սթրիթ առևտրի կենտրոնում գտնվող Էպատաշ խանութսրահին։ Հատուկ շնորհակալություն մեր գլխավոր հովանավորին Գրոհե մասնագիտացված խանութսրահին, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Գրոհե կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։